Մի հայ երեխա կար։ Ուներ երիտասարդ ծնողներ, հայր եւ մայր, ապրում էր ուրախ ու երջանիկ։ Ադրբեջանական բենզինի ու նավթի փողով առած փամփուշտով հայրը զոհվեց, պաշտպանելուց սուրբ հայոց հողը։ Երեխան այլևս պապա չունի։ Երեխան չի ուրախանում ու չի ժպտում։ Մայրը մի կերպ օրը քաշ տալով փորձում է հոգալ երեխուն մեծացնելու հոգսերը։ Դուք հիմա առնում եք այդ զինվորի արյամբ շաղախված ադրբեջանական բենզինը, դուք լրիվ եք անասնացել։ Պատվարժան հայեր, որոնք 10 անգամ ավելի շատ են, քան այդ բենզինախում արյունախումները։ Թույլ չտաք, որ այս ընտրություններին հանկարծ ու հանկարծ վիժվածքները հաղթեն։ Թույլ չտաք, որ այս ընտրություններին հանկարծ ու հանկարծ գողանան ձեր ձեները, պատրաստ եղեք ընտրություններին մասնակցելու ու տեր կանգնելու ձեր ձեներին համաժողովրդական զանգվածային ուժով։